Պարոն Միրզոյան, ԵԱՀԿ գործող նախագահի հետ հանդիպման ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ընդգծել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացն ընթանում է երկու ուղություններով։ Առաջինը Լեռնային Ղարաբաղի հայերի վերաինտեգրումն է, եւ երկրորդը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ու հարաբերությունների կարգավորումը։ Հարցս հետեւյալն է. Արդյոք առաջին ձևակերպումը Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների եւ անվտանգության երաշխիքների ապահովման ուղղությամբ Ստեփանակերտ-Բաքու երկխոսության հարցում Ադրբեջանի հանձնարարության հերքումն է, որն ըստ էության արհամարանք է նաեւ միջազգային գործընկերների կոչերին այս հարցում։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Հարգելի տիկին Գասպարյան, կարծում եմ այսօր ես առիթ ունեցա արդեն ըստ էության անդրադառնալու այս հարցին, ես կարող եմ մի անգամ էլ կրկնել մեր դիրքորոշումը եւ ըստ էության մեր պայմանավորվածությունը Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացում ստեղծել Բաքու Ստեփանակերտ երկխոսության մեխանիզմ, միջազգային մեխանիզմ, որտեղ հնարավոր է որի շրջանակներում հնարավոր կլինի հասցեագրել, լուծում գտնել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգությանը եւ դրանց առնչվող բոլոր հարցերին։ Միջազգային գործընթաց բանակցությունները շարունակվում են, դեկտեմբերից սկսած դրանք շարունակվել են գրավոր հիմնականում կերպով խաղաղության պայմանագրի վերաբերյալ կողմերի նոր առաջարկներով, նոր խմբակցությունների փոխանակմամբ, եւ հիմա այդ եւ քանի որ այդ օրերին հիշում եք տեղի ունեցավ Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակումը եւ այդ արգելափակմամբ շատ կոնկրետ այդ օրերին շատ կոնկրետ իրավիճակ էր ստեղծվել Լեռնային Ղարաբաղում եւ այդ իրավիճակով պայմանավորված մենք չմասնակցեցինք հանդիպմանը, այժմ նաեւ այդ հանդիպումների ձևաչափը պետք է եւ կվերագործարկվի, այդ ընթացքում նաեւ կրկին անշուշտ նաեւ այդ հարցերին պիտի անդրադառնանք։ Համեցեք կարծիքի համար։ Կներեք, միգուցե այդ պահին բացակայեմ պարզապես դահլիճից, եւ ինչպես հայկական կողմը տեսնում այս հարցում միջազգային ներգրավվածության հնարավորություններ, ինչ աշխատանքներ են տարվում գործընկերների միջազգային կառույցների հետ։ Քավլիցիտիկին Գասպարյան, ես պատրաստ եմ այս հարցի շարունակաբար անդադար պատասխանել, անդրադառնալ եւ ամեն անգամ ինչ-որ մի նոր երանգ ավելանում է, այնպես որ պատեհ եմ գտնում կրկին քննարկումը։ Ինչ վերաբերում է միջազգային գործընկերների ներգրավվածությանը, ապա ես ասեցի արդեն մեխանիզմը, որ պետք է ստեղծվի, այդ երկխոսության մեխանիզմը պետք է լինի միջազգային մեխանիզմ, միջազգային տեսանելի մեխանիզմ, միջազգային մասնակցությամբ մեխանիզմ, եւ ի վերջո ամբողջ, ես նույնիսկ կարող եմ ավելի լայն պատասխանել միջազգային դերակատարների վերաբերյալ ձեր հարցին, ամբողջ կարգավորումը, որը քննարկվում է եւ որը հուսամ կլինի Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ, այս ամբողջ կարգավորումը ի վերջո միջազգային երաշխիքների կարիք է ունենալու, միջազգային շատ կոնկրետ գործուն մեխանիզմների վեճերի լուծման, մեկնաբանությունների լուծման մեխանիզմ տեղում գետնի վրա, նույնիսկ կարգավորների փոխամաձայնեցման եւ ընդունման դեպքում, ես կարծում եմ միջազգային ներկայության անհրաժեշտություն է լինելու, միջազգային քաղաքացիական, չգիտեմ, ՄԱԿ-ի գրասենյակների ներկայություն, այս պահին խնդիրները գոնե Ադրբեջանի հռետորաբանությունը, Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը գետնի վրա, ինչպես ասում են, Ադրբեջանի ագրեսիվ քայլերը ցույց են տալիս, որ նույնիսկ խաղապահների կարիք կա գետնի վրա Լեռնային Ղարաբաղում, եւ սա հետևանք է, շատ ուղիղ հետևանք է, նորից ավելորդ չեմ համարում կրկնել, Ադրբեջանի հռետորաբանության, Ադրբեջանի գործունեության, այնպես որ միջազգային դերակատարների համար շատ լայն սպեկտր կա եւ բանակցային փուլում եւ դրանից հետո։ Շնորհակալ եմ հարցին։